կենթանակերպի նշանները եւ նրանց կյանքի մեծագույն սերը եւ այսպես Խոյ, նրանց կյանքում 3 սեր կլինի։ Խոյերը թերահավատ են սիրո հարցում։ Հաճախ ներկայի զուգընկերը դադարում է նրանց համապատասխանել եւ հետաքրքրությունից դրդված նրանք սկսում են նորը փնտրել իրենց համար։ Ցուլ, ցուլն այն նշաններից մեկն է, որ իսկապես մեկ անգամ է կյանքում սիրում։ Եթե այս մարդը սիրում է մեկին, նա անկասկած կցանկանա իր ամբողջ կյանքը անցկացնել իր սիրելիի հետ։ Երկորյակներ, երկորյակները սիրում են 3 անգամ, անկախ ներկայիս հուզական վիճակից, այս նշանի տակ ծնվածները ձգտում են բացարձակ սեր փնտրել իրենց մնացած օրերի համար, որպես կանոն սեր մի քանի անգամ իրենց նկատմամբ եւ ամեն անգամ երկորյակները կարծում են, որ հարմար զուգընկեր են գտել։ Խեցգետին, կյանքի ընթացքում խեցգետիները ընդամենը 2 անգամ կարող են ընկնել մաքուր սիրո ցանցի մեջ։ Եթե նրանց առաջին սերը հիասթափեցնի նրանց, նրանք երկար ժամանակ նոր զուգընկեր կփնտրեն։ Բայց երբ վերջապես գտնեն նրան, ամբողջ ուժը կներդնեն այս հարաբերությունների մեջ։ Արյուծ, արյուծները մշտապես սիրում են մեկին։ Նրանք հավատարիմ են յուրաքանչյուր նոր զուգընկերոջը, որոշ արյուծները նվաճողներ են, ովքեր չեն վախենում հուզականորեն ներգրավվել նոր հարաբերություններում, նույնիսկ եթե դա սպառնում է դավաճանությամբ կամ տառապանքով։ Կույս, կույսը կյանքում 2 անգամ է սիրում, բայց ամեն ինչին, ինչ վերաբերում է սիրուն, նա չափազանց կասկածամիտ եւ թերահավատորեն է վերաբերվում, եւ այն, որ իրական սերը նրա կյանքում լինում է ընդամենը 2 անգամ, պայմանավորված է բոլոր կույսերի մեկ մարդու մոտ լիարժեք բացվելու անկարողությամբ։ Կշերք, այս մարդիկ, ինչպես արյուծի դեպքում, իսկապես ունակ են սիրելու յուրաքանչյուր հաջորդ զուգընկերոջը։ Նույնիսկ այն ժամանակ, երբ վերջին բաժանման հուշերում նրանք տխուր նայում են լուսնին, կշերքներն արդեն պատրաստ են գլխիկոր ընկղմվել նոր հարաբերությունների մեջ։ Կարիճ, կարիճը իսկապես միայն 1 անգամ է սիրում կյանքում։ Այս նշանի տակ ծնվածները կարող են ունենալ բազմաթիվ հարաբերություններ եւ ինտրիգներ, բայց սերը մեկն է։ Կարիճի համար հարաբերությունները ոչ միայն ֆիզիկական, այլև խորը հուզական կապ են։ Ուստի այս համաստեղության խորհրդավոր ներկայացուցիչները այդպիսի դժվարությամբ են նոր հարաբերությունների մեջ մտնում։ Աղեղնավոր, նրանց կյանքում կա 4 սեր։ Ըստ այդմ, աղեղնավորն ունի շատ հարուստ ռոմանտիկ փորձ, բայց որևէ մեկի հետ ընդմիշտ մնալու համար նա պետք է սովորի փող զիջումների գնալ։ Այդ եղջյուր, այս նշանի տակ ծնվածները կյանքում 2 անգամ են սիրում, բայց այս հարաբերությունները միշտ դժվար են, քանի որ այդ եղջյուրները դժկամությամբ են արտահայտում իրենց զգացմունքները։ Բացի այդ, նրանց բարդ բնույթն է դրդում նրանց նախաձեռնել հարաբերությունների խափանում։ Ջերհոս, ջերհոսները կյանքում 3 սեր ունեն, այդ թվում սիրուհիներ եւ սիրեկաններ, որոնց հետ դավաճանում են իրենց զուգընկերոջը։ Ջերհոսները մշտապես փնտրում են իդեալական զուգընկեր, ով նրանց համար միաժամանակ կդառնա եւ ընկեր, եւ սիրեկան։ Ձկներ, կյանքի ընթացքում ձկների ներկայացուցիչները կարող են ունենալ միայն 1 իսկական սեր։ Երբ ձկները հանդիպում են հարազատ հոգի, նրանք ամուր կարճում են դրանից եւ երբեք բաց չեն թողնում։ Շնորհակալություն մեր ալիքին բաժանորդագրվելու և նյութը դիտելու համար։